Ողջույն ընկերներ ջան, այսօր ես գտնվում եմ տնային հագուստով, հարդարանքով, այսպես էս վիճակով իմ հանրաճանաչ կարմիր խալաթով և պատրաստում եմ սովորական հասարակ բիսկվիտ, այսինքն պարզ բիսկվիտ, որը բոլորը տանը պատրաստում են ով ինչպես որ գիտի, շատերի մոտ այդ պարզ հասարակ բիսկվիտը անհասկանալիորեն ոնց կարելի է ստանալ, այդտեղ կան նույնպես շատ հետաքրքիր պարզ գաղտնիքներ, մնացած ճոխ գեղեցիկ տորթերը, որը պատրաստում են, ես ինքս կարող եմ շատ գեղեցիկ տորթեր քանդակել, սովորական մարդու քանդակել տորթի տեսքով, ես ինքս որը խնդիր չկա, ձևավորման եւ քանդակելու, հիմա մեզ պետք է նախ ունենալ պարզ հասարակ ճիշտ բիսկվիտ, որի վրա նոր ճոխ ձևավորում ենք, բիսկվիտները տարբեր են, կարող են լինել տարբեր հումքերով, այնտեղ մածուն, կարակ, մարգարին եւ այլն, բայց ամենահասարակ էժան եւ ամենահամով տարբերակը, բոլորս գիտենք ովքեր որ լսել են ձվանի բիսկվիտ, ընդհանրապես ձու, շաքարավազ եւ այլն, այդքան բան, եւ ինչի համար մեզ պետք է 0 համարի ձու, լսած կայք, ովքեր չկան, ես ձեզ կբացատրեմ ինչ է նշանակում 0 համարի ձու, գտան են ձի գաղտիքներ, որ ձուն ունի նաև որակներ, համարակալումներ եւ այլն, մեզ պետք է 0 համարի ձու, ընդհանրապես եւ կասեմ սա ինչ է նշանակում, այսպես, այստեղ ես արդեն ավելացրեցի ձու, ես որոշեցի, որ փոքրիկ բիսկվիտ պարզապես որակը ցույց տալու համար ընդհանրապես 4 ձու, այնտեղ որ ասում են 6 ձվանի, 9 ձվանի, 3 ձվանի եւ այլն, կոնկրետ չափերի համար է, բայց արդեն ովքեր լավ տիրապետում են կհասկանան, որ քանի ձվանից ցանկանան, անգամ 1 կամ 2 ձվանի, ինչ որ փոքրիկ մի բան, ինչպես է պետք, մնացածը ավելացնեն շաքարավազը եւ այլուրը, այսինքն կարելի է, ես կարող եմ իմ աշկաչապը, քանի որ շատ ուժեղ է, ես կարող եմ 4 ձվանի դեպքում շատ ճիշտ ավելացնել շաքարավազը, իսկ ինչ է նշանակում 0 համարի ձու, ահա սա ձվերը, 0 համարի, սա 0 չէ, սա մի քիչ փոքրն է, ես այնտեղ կասեմ չափերու հետ կապված, այսպես, այստեղ իմ խնձորներն են կապչունի սրա հետ, թող դուրս գա նկարահանվի, ուրեմն այսպես 0 համարի ձու նշանակում է ամենամեծ համարի ձու, նույնիսկ եթե կգտնեք մինուս 0, ամենավերջնական մեծ համարն է խանութներում, շատ ավելի լավ, եթե ոչ 0 ամենամեծ համարն է, հարմարի չափը ճիշտ պահելու համար, որ շաքարավազը եւ այլի դեպքում ճիշտ պահել, այսինքն եթե մենք ցանկանում ենք 6 ձվանի եւ չունենք 0 համար, 1 է կամ 2, ուրեմն 6-ի փոխարեն պետք է գցենք 7 կամ 8, բայց հաշվում որպես 6 ձվանի, այս գաղտնիքները հետո կբացատրեմ, ես այստեղ ավելացրեցի 4 ձու ընդամենը, սրանք բավական են, պետք չեն, եւ այսպես համարը այստեղ համարը այստեղ տալիս է 0,2, բայց իրանք սխալ են գրել, սա 2-ը չի, սա 1-ն է, համարները գրված են հենց ձվի վրա, դուք կարող եք նայել ուշադրությունը, դա համարակալած են ձվերը, վերցնում 0 համարի ձու, այսպես ավելացնում ենք 100 գրամ կես բաժակ շաքարավազ, սրանք 200 գրամանոց բաժակներն են, ես 4-ի դեպքում կավելացնեմ կես բաժակից մի փոքր ավել, 100 գրամից մի փոքր ավել շաքարավազ ճիշտ հիմքը ունենալու համար, ես սկսում ենք պարզ ընդամենը հարել, ես սկսում ենք հարելը, հարում ենք այնքան, որ լավ փրփրի, գրեթե կաթսայի կեսը լցվի ամբողջ զանգվածով, եւ հարելուն նույնպես կա ճիշտ տարբերակ, մենք պետք է այնպես ճանաչար չենք, որպեսզի միքսերի քարտիկները ծածկվեն ամբողջ ձվի զանգվածով, որպեսզի հարումը լինի արագ եւ շատ փրփրող, որը օգուտ է ճիշտ բիսկվիտ ստանալու համար, աշխատեք շատ թեթեք, որ ստացվի, բայց պահում ենք այս դիրքով, եւ արագությունը այս դեպքում կարող եք բարձրացնել աստիճանաբար մինչեւ ամենաարագ, այս դեպքում կարելի է, քանի դեռ ալյուրը չենք ավելացրել, ամենաարագ դեպքում կարող ենք հարել, որը շատ օգտակար է սպունգանման բիսկվիտ ստանալու համար, մի հատ տեսեք ինչ որակի մենք ստացանք, դեռևս առանց ալյուր ավելացնելու, միայն ձվի ու շաքարավազի զանգվածը, այդ ինչ որակի, նույնիսկ կեսից շատ բարձրացել է զանգվածը, կասկածայի կեսից շատ բարձրացել է զանգվածը, տեսեք ինչքան լավն է, եւ շատ համուր,
Vai, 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 esi șlavna. Esi care n-ai să-l ierezi, gotes imat. Mașcă de spitat la tine, de par masni, de veti buica a horti, e vai. Ai ima, ave la tine alure, alure de cum am menat față, arabicina pe care este. Arabicina pe ce? Alure, ave la tine ca pe cea mai bună, ai ciuni ceap. Ai sinte. Alure, ai ca în dușul ei ca mas, vor. Poșul pe scop, ciocărni paperi. Ai sinte nici ciuni alure ceap. Մենք պետք է տեսնենք ինչ որակի խմոր ստացանք, հասկանանք դա։ Ես հիմա չգիտեմ ո՞նց անեմ, իմ աշխատավարը շատ ուժեղ է։ Ես արդեն գիտեմ, ինչ եմ ավելացնում, ինչպես եմ ավելացնում։ Դրա համար չեմ կարող ասել կոնկրետ չափ, որը նաև ճիշտ չէ, քանի որ ալյուրի խտությունները նույնպես բազմազան են։ Մի դեպքում կես բաժակ ալյուրը կարող է շատ ամուր բերել խմորին, մյուս դեպքում կարող է շատ թույլ բերել, քանի որ ալյուրի խտությունները նույնպես լինում են շատ տարբեր։ Նույնպես շաքարավազը ունի խտություններ, կես բաժակ 100 գրամ շաքարավազը մի դեպքում կարող է բերել շատ քաղցր, մյուս դեպքում թույլ եւ այլն։ Մենք պետք է ստանանք մեղրածոր խմոր, միջին մեղրածոր խմոր, ինչա նշանակում մեղրածոր խմոր։ Լինում է թույլ մեղրածոր խմոր, որը ռուլետների համար է, լինում է ամուր մեղրածոր խմոր, որը փոքրիկ խվածքաբլիթներ, կալած արգի դեպքը, որ ես պատրաստում եմ դրա համար է, իսկ միջին մեղրածոր խմորը ոչ թույլ, ոչ ամուր, հենց շատ բարձր որակի բիսկվիտ ստանալու համար է, որ այն կարողանա ջերմությունից, տաքությունից բարձրանա և որակ ստանա, չդառնա ռեզինի պես հասնես ինչ-որ ամուր մի բան։ Հա, երեկի թե սա բավական է, ես ուզում եմ, որ այն միջին մեղրածոր է, իսկ դա ոնց ենք որոշում, հիմա ես թույլ կտամ։ Գրանցվեք իմեջում, ես սովորեք ինչ մասնագիտություն, որ կուզեք այս կյանքում կարելի ասել, միայն ֆուտբոլ խաղալ չգիտեմ, ֆուտբոլը չեմ սիրում և ծովում լողանալ չգիտեմ։ Մի քիչ ավելի խորը, եթե ծովում ջրի մեջ քայլեմ, երևի վախից կխեղդեմ, առայժմ դրանք չեմ տիրապետում։ Անջատեցինք, այ հիմա արդեն ինքը ցույց է տալիս, տեսեք, ծալքերը արագ չեն բացվում, միքսերից հետո խմորի ծալքերը շատ դանդաղ են բացվում, բարձրացնում ենք վեր, տեսեք, միջին մեղրածոր, նա այսինքն թույլ չէ, մեղրի պես ծորում է ցած, սա արդեն նորմալ է ճիշտ բիսկվիտ ստանալու համար։ Ահա, իմ կացաները բոլոր այս վիճակին են, քանի որ շատ հարմար է այնտեղ որակյալ բիսկվիտներ խետ պատրաստել, այստեղ չենք նայում տեսքին, բոլորը այսպիսի տանջված կացաներ են մոտ, քանի որ շատ հարմար է, բոլորս էլ գիտենք, որ յուղաթուղթը դա ուղղակի բիսկվիտը կացային չկպնելու համար է։ Եթե այն անգամ մի փոքր փոքր է ստացվել կացայից, ոչինչ, դա վնաս չէ, բայց թող մեծը չստացվի, քանի որ կողքը ծալքեր չլինի, բիսկվիտի ֆորման գեղեցկությունը չփչացնի։ Եվ ավելացնում ենք մեր խմորը, արդեն այսպես տնավարի ձեռքերով այդ ձևական պահերը հանում ենք գտալով և այլն ձեռքեր, խոհարարի ձեռքերը, պատրաստողի ձեռքերը, մաքուր իհարկե լվանալու հետո պետք է անընդհատ լինի սնունդի մեջ, ուտելիքի, խմորի, այսպես ձեռքերով, այսպես խմորը լցրել ենք պատրաստել, և կա թխման երկու տարբերակ, գազօջախի վրա կամ ջեռոցի մեջ, ջեռոցի մեջ տարբերակում կափարիչով չի փակվում, այն մնում է բաց, կբացատրեմ, իսկ գազօջախի վրա տարբերակում բնականաբար փակվում է, ինչպես է փակվում դա հետո երկրորդ տարբերակով կներկայացնեմ, սա դեռ հիմա մենք պատրաստում ենք ջեռոցի մեջ հիմա, այսպես, իսկ ես մնացած ինչպես սիրում ենք այսպես ենք անում և համտեսում ենք շատ լավ եղտեղում, ինչպես իմ նախկին բոլոր ուսանողները գիտեն, ինձ մոտ ուսուցման համար կարող են դիմել, ովքեր ցանկանում են, ես անհատական կարող եմ ուսուցանել, բոլոր մասնակիցությունները ինչ իմ YouTube-յան էջում և մյուս էջերում կան գոյություն ունեն, ես նաև դասավանդում եմ անհատական,
գրանցեք ին YouTube-յան Edge-ում եւ կսովորեք ամեն ինչ, նորից եմ ասում, այնպիսի մասնակցություններ, որը ձեզ կտրվի անվճար, որը սկսում է գեղեցկության ոլորտի, սպորտ, պար, նորաձևություն, գեղեցիկ տեսք կազմված, խնամք, մազեր, հագուստ եւ այլն։ Նույնիսկ հոգեբանական դասեր, իրավագիտություն, ինչեւ անգամ խմորեղեններ եւ համեղ ձեռների պատրաստում։ Հիմա տեսեք, այն իմ ամենահին ջերոցներից մեկն է, երևի թե շատերը կհիշեն սրանք, արաբական թե պարսկական ֆիլմայի, չգիտեմ, տեսեք ինչ վիճակի է եւ այնքան լավ է պատրաստում, որ ես այլ ջերոց չեմ օգտագործում։ Սա շատ լավ ուրակի, այսինքն երկար տարիներ եւ շատ լավ ուրակի ամենահին ջերոցների, որը պատրաստում է շատ լավ։ Տեսեք, ես տեղադրեցի առանց կափարիչի մեր այս տանջված կացան, որը շատ լավ բիսկվիտ է պատրաստում, փակում եմ եւ միացնում եմ միայն ներքևի աստիճանը, այսինքն ներքևի տաքացման աստիճանը, վերևը առայժմ ոչ, եւ 100 աստիճանի վրա։ Տեսեք, այստեղ 100, նորից 100 եւ միայն ներքևը, որ տաքացնի առայժմ միայն ներքևը, այն պետք է թխվի դանդաղ աստիճանաբար բարձրանալով։ Եվ որ արդեն մեր բիսկվիտը ես կտեսնեմ պատրաստը, այդ ժամանակ կանջատեմ ներքևինը, միացնեմ վերևի ջերուսման տարբերակը, որպեսզի երեսը մի փոքր վարդագույն կարմրի, եւ նույնպես 100 աստիճանի վրա։ Եվ ահա պատրաստ է մեր սպունգան նման բիսկվիտը, ձևավորման տարբերակ ցույց տալ առայժմ պետք չէ, պարզապես պետք է ցույց տալ, ինչպես կարելի է ստանալ այսպիսի որակյալ բիսկվիտ։